ով ուզում ա լինի, եթե սկսեն ինչ-որ հարցեր տալ էն իմ հին մեքենայի բահով, էն մեքենայով, դե հասկացել։ Եթե նույնիսկ ինչ-որ անմեղ հարցեր տան, ինչ մակնիշի էր, ինչ գույնի էր, դու տեղյակ չես, հասկացար, ոչ մեկին ոչինչ չես ասում։ Ում եմ ծախել, ինչքանով եմ ծախել, ուր եմ գնացել, Թիֆլիսում այդ մեքենայով ուր եմ գնացել, եկել, դու տեղյակ չես, ոչ մեկին ոչ մի բան չես ասում, նույնիսկ Դավիթին, հասկացար։ Հա, ասեցի, հա։ Ապրես, ապրես։ Բա Անայիսը տանը չի։ Չէ, ընկերների հետ գնացել են զբոսնելու։ Այս վերջերս շատ չեն զբոսնում։ Արամի հետ ա, ինչ-որ խնդիր կա։ Չէ, եթե Արամի հետ է, չէ։ Դե, նկատի ունեմ, ուշ է արդեն, մի հատ իմանամ աղջիկները մենակ են, թե չէ։ Մենակ չեն, հանգիստ եղի։